նաև նույն ձևով անհիմնականոն հարցուցին, նույն հանրը, այս վարակայից նաև ուզեցին Բայսակս Ձերկեսյանը, որովհետև հերացանից տված էր արդեն, բայց Բայսակս ուզեցին արդեն, այդ պահում սի ինչ ուզեք, սի մի ուզենք, սի ետ այդպես է հիմարջերս կնեք, ես որ չի ես անգարելի, Բայսակս չեմ անցնել, բայց ես կբարվեմ և իրենք ընդիմանալով ես բացի բարվեցի Բայսակս, ավասիկսի, վերջացավ այոսին, ետ իրենք լեցուցին Բայսակը, թիմացս հարգավ և հերացանիսա մեջը թրին։ Բայց միզեն պամա հստագացինելոս։ Միջավայրը, այսին ընդամուր պանը մտնոլորդը հանդարդ է, բացարձեղավ ես այս ինչ-որ ահավոր է կան ինչ-որ բացավրեք, որ գենտանտրեմ, որ այս անհատները, որ ինձին ման հոյ է մեկ նստակ պատճարով հոմ ներկա չեին, և դեր ենց հարցում դայի ով է ինչ է, մեկը խանուտ կերտա չուր կներում, իս այքի նսկած է զույթ մը սեկցերքի պրնած ուտան իրաց կեց, այսին զարմանալի, ոյ է մեկը, և ամեն դարիկով, 17 դարիկանի, ինչ է, որ 18 դարիկան անհատներն կանին, և որ ես առաջացա